Global քաղաքականության հանգրադառնալի հետաքրքիր նպաստների մասով դուք ինչ մտածում եք ես իշնում տարիներ շարունակ հնարավոր է հարցը նպաստային ինստիտուտը պետք է վերանա որպեսզի մարդիկ ցուլանան դա նպաստային քաղաքացին ցուլանան քաղաքացին դասեր աշխատելու եւ մնան պետության օգիտական գողոր մարդկանց միշտ Շնորհակալություն երկրորդ անգամ չորրորդ հարցը տալու համար բանակայա ուրեմն նախ ասեմ անապահովության գնահատման համակարգի մասին երբ որ ես խոսեցի ես նշեցի որ մենք սա ֆունդամենտալ փոփոխություն է որը նաև նախորդի նախորդի օրենսդրական փոփոխություն է եւ առաջիկայում մենք այդ մասին ավելի բաց եւ ավելի դետալային կխոսենք բայց ես մի շատ կարեւոր բան պետք ասեմ այո մենք պետք է ընտանիքներին հմտությունների եւ կարողությունների զարգացման միջոցով այսինքն գնահատենք ընտանիքների կարիքները եւ եթե հասկանանք որ այս ընտանիքի հմտությունը եւ կարողությունը պետք է զարգացնել որպեսզի ինքը աշխատի եւ դուրս գա նպաստի համակարգից ապա մենք պետք է ոչ թե մեր աջակցությունը ուղենք ֆինանսապես օրինակ չգիտեմ այդ մարդուն անընդհատ կախման մեջ պահելու այլ պետք է այդ մարդու կարողությունը զարգացնենք մենք 40,000-ից ավել աշխատունակ տարիքի մարդիկ ունենք անապահովության համակարգում եւ երբ որ մենք նոր անապահովության գնահատման համակարգը ուսումնասիրենք եւ անհատական այսպես անհատական ուսումնասիրությամբ կհասկանանք որ այդ մարդը ունակ է աշխատելու աշխատունակ տարիքում է գտնվում ապա մենք ուղղակի ավտոմատ իրան հանելու ենք անապահովության նպաստի համակարգից եթե կզգանք որ ինքը իրոք օրինակ չունի իր ուղղակցության ներքո հաշմանդամություն ունեցող չգիտեմ ծնող եւ այլն երեխա բայց ինքը ուղղակի գտնվում է անապահովության համակարգում եւ դա իր համար բավականին կոմֆորտային իրավիճակ է որովհետեւ գիտի ամսական ինչ որ չափով աշխատավարձի նման էս մեզ աջակցությունը ըստան տարբեր են յուրաքանչյուրի մասով այսպես կարող 20,000 դրամից մինչև 33,000, չէ՞ միջինը։ 33,000։ Հետևաբար մի ուրիշ բաներով էլ կփորձի ոչ ֆորմալ զբաղվել, գլուխը պահել, բայց մենք ասում ենք, որ ոչ մարդը պետք է աշխատի, եւ մենք պետք է խրախուսենք, որպեսզի մարդն աշխատի։ Եվ ասում ենք, որ այո, այդ միջին նպաստի չափտել ենք բարձրացնելու, բայց հասարակականություն ենք մեծացնելու։ Մինչև 2026 թվականը 20%-ով մենք կփորձելու ենք կրճատել նպաստառու ընտանիքների ուրեմն թիվը եւ 25%-ային կետով ըստ մեր նոր համակարգի հասարակականությունն ենք փորձելու բարձրացնել։ Այսինքն մարդիկ կլինեն, որոնք դուրս կգան այդ համակարգից, բայց մարդիկ էլ կլինեն, որոնք որ պետք է լինեին այդ համակարգում, բայց չեն եւ կներգրավեն այդ համակարգում, բայց մենք ամենակարևոր բանը որ պետք է անենք, պետք է մարդկանց աշխարհայացքի վրա աշխատենք եւ փորձենք մարդուն դուրս հանել այդ քարանձավից նպաստների եւ ասել որ աշխատանքով է հնարավոր փոխել ուրեմն կարգավիճակը եւ մենք նաեւ օրենքում ենք դիմանատի փոփոխություններ տարբեր նախատեսում սոցիալական աջակցության մասին օրենքում որպեսզի մարդը խրախուսվի աշխատելու համար այսինքն սահմանափակումները հնարավորինս թույլատրելու են աշխատանքը խրախուսելու համար Ձեր երկրորդ հարցը, ես աշխարհի զարգացած այսպես առաջատար երկրներում էլ շատ ավելի շատ թափառաշրջիկներ եմ հանդիպել, քան Հայաստանում, բայց սա մտահոգիչ խնդիր է, եւ մենք նաեւ օրինակ թափառաշրջիկ այսպես երեխաներ, որոնք որ փող են հավաքում
փողոցներում մենք ներքին գործերի նախարար պարոն Ղազարյանի հետ խորհրդակցություն ունեցանք եւ այսպես հատուկ ուժեղացված ծառայություն իրականացվեց ծնողների հետ բացատրական աշխատանքներ կազմակերպեց եւ եթե նկատում եք երեխաների մասով բավականին այսպես պատկերը փոխվել է եւ դա շարունակական գործընթաց է երբ որ տրաֆիկինգի դեպքեր են բացահայտվել իհարկե այստեղ շատ մեծ անելիք ունի ուրեմն նաեւ բարեկային ծառայությունը նոր ստեղծված եւ մենք նաեւ համագործակցություն ենք ներքին գործերի նախարար չանել, սա շարունակական աշխատանք է, բացատրական աշխատանքներ պետք է տարվեն մարդկանց հետ, ընտանիքների հետ, որոնք որ քրյորեն այսպես պատժելի արարքներ կլինեն, պետք է համապատասխան գնահատական տրվեն։ Ձեր ասած դեպքը, եթե ես չեմ սխալվում, ես էլ եմ այդ դեպքի հետ առնչվել, ես անձամբ գրեթե մի ժամանակատված որ ամեն օր աշխատանքից դուրս գալիս գնում էի իր մոտով էի գնում ասում էի թե ինչի այո հյուսային պողոտա բայց հիմա չկա ինքը որովհետև լուսաբանվեց նաև հակառակ տեսանկյունից ասում էր որ ես ավելի 30,000 դրամ գետնին պարկած գումար եմ աշխատում տունել ունեմ եթե չեմ սխալվում տունել Խարբերտում էր գտնվում հա բայց ինչ էր գրված կեղծ ցուցանակ որ ինքը պատերազմի մասնակից է որ իր տունը խլել են եւ այլն եւ այլն եւ այլն բայց վերջում երբ որ պարզվեց եւ դրա մասին սկսեցին իրազեկել նաեւ քրագրական համայնքը տարբեր մարդիկ սկսեցին արձագանքել դրան ես հիմա տեսնում եմ որ այդ տղան չկա եւ նմանատիպ շատ դեպքեր կան հետևաբար պետք է յուրաքանչյուր դեպքին ըստ արժանույնս գնահատական տալ եւ եթե մարդը ունի դրա կարիք պետությունը պարտավոր է օրինակ սոցիալական բնակարանի ապահովման անօթևանների կացարան արտապատվիրական ծառայություն ունեն շատ է եղել որ մենք այո դիմել ենք ոստիկանությանը ասել ենք որ այս մարդը չունի իրականում նրա կարիքը ինչի համար որ ինքը հիմա փողոցում չգիտեմ ինչ որ բան է իրականացնում հետևաբար խնդրեմ ուղեկցեք դեպի անօթևանների կացարան ուղեկցեք դեպի խնամքի կենտրոն եւ եթե ինքը մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ անընդհատ փորձում ենք այսպես բացատրական աշխատանքներ տանել որպեսզի մարդիկ իմանան որ պետությունը առնում է իրենց իր հոգացության ներքո ինքնա լինում ուղղակի ճշտը ավարտեմ հիմա հնարավոր է օրենքի փոփոխություն որը կամ ինչ նաեւ ինտերակտիվ բնույթ կրի խոսում քան այս թեմաների, բայց այնուամենայնիվ խնդրենք, որ դուք շատ ներկայացնեք մեր ծառայությունները, օրինակ միլիարդից ավել ծառայությունը արտապատվիրակում եւ պետքա դրա մասին շատ խոսել եւ ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք մեզ օգնեք այդ հարցում, որ մենք հնարավորն է շատ իրազեկենք մեր կատարած գործի եւ ծառայությունների մասին։ Շնորհակալություն։ Շնորհավորաման նոր եւ սուրբ ծնունդ։ Սիրով ձեր Մեդիա Հաբ։